Ա, որպես արձանագրում ասեմ, թե պետ մենք խորտանի դահլիճում տեղի ունեցող աշխատանքներին չենք մասնակցում, բայց 24/7 ռեժիմով աշխատում ենք խորտանական մյուս բոլոր ճակատներում եւ միջազգային հանդիպումներում եւ նաեւ պատվիրակությունների կազմում ընդգրկվելով, ես ցباحին մեր երկու գործընկերները այդ նպատակով երկրից դուրս են։ եւ ուզում եմ ասել, որ Խորտանյի աշխատանքը իսկապես չի սկսվում եւ ավարտվում միայն դահլիճով։ Ա նախորդ շփատվանցակում ես որպես հանձնաժողովի նախագահ տարաբնույթ ազեկույցներ ու նամակներ եմ ուղարկել միջազգային գործընկերներին, սկսած մեր գերիների գնդակահարության հա հասարսուր պատմություններից վերջացած Հայաստան ներթափանցած ագրեսորների եւ Ադրբեջանի պետերազմական հանցագործությունների վերաբերյալ արձանագրություններով ինչպես նաեւ մի շարք հարցեր, որոնք առաջընթանում են արդեն ներքին խնդիրներին, ինտերական իրավունքի ոտնահարումներ, տարաբնույթ մարդու իրավունքների խախտման դեպքեր եւ այլն а եւ նաեւ ուզում եմ հատուկ ընդգծել վերջին շրջանում լայն տարածում կամ հետաքրքրություն ունեցող Արցախի ապագային վերաբերող հարցին։ Միանշանակ է, որ Արցախը ադրբեջանում ապագա չունի։ Եվ Ադրբեջանի կազմում պատկերացումը նշանակում է, որ մենք մեր հայրենակիցերին ուղղակի տանում ենք նոր ցեղասպանության, որովհետև ովը Արցախից չի կարող Ադրբեջանի կազմում ապրել ապահով, ապրել իր, իր իրավունքների պաշտպանությամբ եւ ուղակի կարողանալ ապրել։ Դա անհնար է, դա մոլորություն է եւ ովը էլք մենք չպիտի թույլ տանք, որ հանքարծ նման բան տեղի ունենա։ Եվ լավ է հիտարումով, որ արցախցիները սկսել են արդեն իրենց ակտիվ գործողությունները եւ ամբոստությունները, որով հետեւ պետք է ցանկացած ձեւով մենք կարողանանք ամբողջ աշխարհին լսելի դարձնել, որ եթե Կոսովոյի դեպքում ինքնորոշումը աշխարհի համար ընկալելի է, ինչու պիտի Արցախցիների ինքնորոշումը ընկալելի չլինի և մենք խնդիր ունենք այս պահին ամբողջ աշխարհին, այո, ևս մեկ անգամ բացահայտելու, ցույց տալու, որ արցախցիները ինքնորոշվելու իրավունք ունեն, և նրանց ինքնորոշումը պետք է հարգվի բոլոր կողմերից։ Այլապես մենք 21-րդ դարում ունենալու ենք նոր ցեղասպանություն։ Ես ուզում եմ նաև ուշադրություն դարձնենք վերջույթ շրջանում գոնե մեր հանձնաժողով ստացված բողոքներին մասնավորապես զորակոչի գործընթացի հետ կապված զորակոչը իրականացվում է մարթուիրավունքների կոպիտ խախտումներով, որովհետև ցանոցումները ուղարկվում են եւ ցանոցման հաջորդ օրը պահանջում են քաղաքացի ներկանալ, ինչ այդ հնարավորություն չի լինում, որբիսի քաղաքացին կարողանա անգամ բժզննում անցնել եւ չհաշված, որ չեն կարողանում ինենց տարական կենցաղային հարցերը ապահովել, հետո նոր գնալ եւ կատարել իրենց ռազմական պարտքը։ Այնուամենայնիվ այս գործընթացը պիտի կազմակերպվի մարդկանց իրավունքները չխախտելով եւ խիստ կազմակերպված, այլ ոչ թե սպոնտան, ինչպես եղել է կամ ինչպես շարունակում է մեր օրերում։ եւ նաեւ կուսենայի իմ վերջնական եւ անընդհատ բարձացվող հարցի մասին խոսել Հայաստանի ճահանների մասին կհիշեք իմ հարց ու պատասխանը Նիկոլ Փաշինյանի հետ, այսինքն չպատասխանը, այնուամենայնիվ իրավիճակը շարունակում է մնալ գրկին մտահոգիչ եւ Հայաստանի ճահանները գրկին ունեն նույն խնդիրը, ինչ բարձայնում էի ես մոտ 2 տարի առաջ։ Մենք ունենք դարcial կահավորանքի խնդիր եւ դրանք օր առաջ պետք է լուծվեն որովհետեւ մենք չենք կարող հավերժ բողոքել բոլորից, բայց ինքներս չհասկանալ որ Հայաստանի իշխանությունը չի անում անհրաժեշտ քայլեր Հայաստանում կահավորված առաջնակից ունենալու համար։ Պաճառները կարող են տարբեր լինել, բայց մենք горծ ունենք արցյունքի հետ, իսկ արցյունքը գոհացուցիչ կամ բավարար չէ։ Հետևաբար մենք իսկապես խնդիր ունենք մեր սահմանների ամրության, մեր դարպասները փակելու որովհետև մենք շարունակ գտնվում ենք մեր Հարևան, բայց ոչ overline կամ երկրի ցավալապաշտական նկարտումների դիտույթում եւ անընդհատ նրանք ցանկանում են իրենց տարածքները ավելացնել մեր հայրենիքի հաշվին ու մենք բոլոր դեպքերում եւ բոլոր ռեսուրսներ ու մեկտեղելով դա չպետք է թույլ տանք։ Եթե կան հարցեր, մնացածը հարցերին ազատություն ռադիոկայան խնդրեմ մեկական հարց։